Ողջույն սիրելիներ։ Ինչպե՞ս եք, հուսով եմ լավ եք, ամեն ինչ լավ է ձեզ մոտ։ Ահա ես տանից դուրս եկա, տեսնենք ինչպիսի եղանակ է մեզ մոտ։ Հրաշալի եղանակ, այսօր մի փոքր հով է, շատ-շատ շոգ է այստեղ։ Ես գտնվում եմ մեր սեփական տանը, ինչպես տեսնում եք, արդեն ծանոթ եք էրիային, որից եմ տալիս մեր դրոշները։ Եվ շատ շոգ է, ասեմ, որ արդեն 4-րդ օրն է իմ մոտ գրիպոզային վիճակ է։ Մի խոսքով հիվանդ եմ, հիմա գնում եմ դեղ վերցնեմ, գնում եմ խանութ, բժիշկը դեղանշանակել, և վաղը պետք է վերադառնամ Սանտա Բարբարա, գործեր ունեմ անելու, տեղափոխվել եմ այնտեղ, շատ-շատ գործեր են ի հայտ եկել, գնանք, որ ավարտին հասցնենք, երբ որ լավ կպատմեմ, հիմա նստեմ մեքենան, կպատմեմ այդ մասին, բայց մինչև մեքենան նստելը ես ուզում եմ ցույց տալ այստեղ սերմ եմ դրել, և տեսեք, ահա, եմիշը, սա հատուկ եմիշից վերցրել եմ կորիս, ցանել եմ այստեղ ծաղկամանի մեջ և եմիշուն եմ, սեխը, այստեղ էլ պուճուրիկ տվել է, ինչպես եթե հիշում եք, ես միրք եմ կտրել դեղին վրան փուշիկների նման, այդպես բաներ կար, այդ, տեսեք փուշիկները հեսա, կերևա, այդ միրքն է, շատ-շատ կավրեմ, բայց հեսա այստեղ կա, այլ որտեղ կար, տեսել էի մի քանի հատ, այլ որտեղ կար, մի խոսքով այդպես կա, այստեղ խուրմայի կորիզ էի դրել, հեսա այստեղ էլ կա դրանից, հեսա, այստեղ ներքևի մասը, հեսա, այստեղ խուրմայի կորիզ եմ դրել, և ահա խուրմայի դուրսա տալիս արդեն տերևները, մի քիչ թող մեծանա, հիմա չեմ ուզում ձեռք տամ, որպիսի մի քիչ մեծանա, տեղափոխեմ ուրիշ ամանի մեջ, այստեղ կան, ահա, հեսա, այդ միրքը, հեսա, երկրորդը, երրորդը, չորրորդը, շատ կա, հեսա, ճյուղի վրա հագին կա, մի խոսքով, տեսնենք ինչ կլինի, դեռ եմիշը չենք պոկում, կպոկենք շուտով, թող լավ հասնի, արդեն համարյա թե հասելա, ահա, սա էլ մեր եմիշի մասին, հիմա գնանք դեպի ավտոմեքենան, գնանք դեղերը սվերցնենք, ասեմ, որ տեսակ դրանը ձեր տվեցի և բացվեց դուրը, մեր եմ ավտոմեքենան բանալի չունի, ընդհանրապես բոլորը արամարիկ ավտոմատ, այսինքն մի անում է, հիմա ստարտանելու համար նույնպես, տեսեք ես բանալի չեմ օգտագործելու, ասպես եմ անում և միացավ ավտոմեքենան, հիմա միացնում ենք AC-ները, որպիսի հով լինի ավտոմեքենայի մեջ, որովհետև շատ շոգ է, անհնար է, որպիսի այսպես նստել ավտոմեքենայի մեջ, ահա, այդ իսկ պատճարով էլ հիվանդանում ենք, սաղ AC-ներն են պատճարը, սկվազնյակները, սարը ջուր, սարուցի ջուր և այլն, հիմա ապահով ենք, գնացինք, և այսպես սիրելիներ գնացինք, այստեղեց հիմա աչկանենք և կգնանք, ինչպես ասեցի, գնում ենք դեղերս
վերցնենք։ Հիմա ասեմ, որ ասեցի, որ ես վաղը վերադառնալու եմ Սանտա Բարբարա, որովհետև ես իմ հասցեն փոխել եմ այնտեղ, բնակարանը իմ անունով է, և երբ որ տեղափոխվում ես քաղաքից քաղաք, ավտոմատիկ ամեն ինչ ինչ-որ քեզ է վերաբերվում, արդեն տեղափոխվում է այն քաղաքի վրա, ասեմ, որ բժշկությունը, ինշորանսը, մեդիկալ, մի խոսքով ամեն ինչ տեղափոխվում է այնտեղ, առավոտվանից հեռախոսների վրա էինք, զանգերի վրա էինք, տեղափոխություններ էինք կատարում, և այսպես պետք է գնամ, որպիսի շարունակեմ այդ գործերը վերջացնել, երևի հիմա պոչտայի մեջ նամակներ ունեմ, որոնցից տեղյակ չեմ այստեղ եմ, և ասեմ, որ այստեղից մինչև Սանտա Բարբարա 5 ժամ, երևի մի քիչ ավել ճանապարհ է, այդքան պետք է վարեմ մեքենան, ես ինքս եմ գնալու, ես մենակ եմ վարելու մեքենան ճանապարհին, անցած անգամ գնալուց որոշել էի, չնասած որոշել էի, որ նա պետք է կանգնենք, հանգստանանք, որտեվ 5 ժամ անընդհատ քշել շատ դժվար է, բայց ես արեցի դա, չհամբերեցի, որպեսի կանգնեի ճանապարհին, 5 ժամ ես վարել եմ մեքենան, մինչև հասել եմ տեղ։ Եվ այդպես, սիրելիներ, ինչ հասեմ, և այդպես ուզում եմ մի քիչ խոսել YouTube-ից, YouTube-ը շատ-շատ ջղայնացնում, աչ գիտեմ ինչ ա կատարվում, կոմենտները չենք ստանում, կոմենտները չեն ստանում, մեր վիդյոները չի տարածում, որովհետև ես շատ-շատ հետևողական եմ, շատ ամեն վարկյան եղելա օր, որ ես պրինցիպի ես YouTube-ից դուրս չեմ եկել, որպիսի տեսնեմ, թե YouTube-ում ինչ է կատարվում, շատ-շատ բաներ եմ նկատում, երեխեք ջան, օրվա բաժանորդներին դա կլինի 100 բաժանորդ, 50 բաժանորդ, 30, 150, ես ունեցել եմ 300 բաժանորդ մեկ օրում, բայց կեսից ավելի YouTube-ը մի անգամից իմ աչքի առաջ, ես նայում եմ, որ այսքան ավելացելա, դարելա այսքան, ասենք, թե թիվը այդքանա, ու YouTube-ը չեք պատկերացնում, թե ինչ արագությամբ հաշվիչի նման, չկ-չկ-չկ-չկ կցեց ներքև, այդքան այդ ձևի գործողություններ ա կատարում, և այս վերջի ժամանակներն էլ, ասեմ ես ձեզ, մեր ընկերների, սիրելի մեր Ալան, որը ներկայացնում է գյուղը, գյուղի կյանքը, պատրաստում է շատ-շատ համեղ կերակուրներ, պատրաստում է հաց, լավաշ, յուղ, պանիր, ամեն ինչ ներկայացնում է իրենց գյուղի կյանքը, վարուցանք և ամեն ինչ, և տեսա, որ Ալան ինձ մեսեջ ուղարկել հաջորդ վիդյոյի տակ, ասեմ ես ձեզ, որ վիդյոյի մասին է խոսքը, երբ որ ես պոստ էի արել, տեղադրել էի վիդյոն, որը վերաբերվում էր 99 ցենտանոց խանութին, որտեղ ամեն ինչ վաճառվում էր 99 ցենտ, և Ալան ինձ կոմենտ գրեց, արդեն այդ խանութի պոստից հետո 1-2 օր անցել էր, ես արդեն ուրիշ վիդյո էի տեղադրել, և տեսա, որ այդ վիդյոյի տակ Ալան ինձ կոմենտ գրեց և հարցրեց, Աննա ջան, ինչու ես վիդյոն հանել տեղադրածը, ինքը դե նայել էր, նորից էր ուշադրություն դարձրել, դե ուզում էր նայել, չգիտեմ, մի խոսքով ասեցի, որ ես չեմ հանել, ասեցի, ես տեսնում եմ իմ վիդյոն, պաստորեն ծույց չի տալիս բաժանորդների մոտ վիդյոն, պատկերացրեք, արդեն ընտեղ դիտումները 171, բայց ես էր ժամանակ տեսնում էի, որ դիտումները ավելանում էր, հետ էր հետաքրքիր,
եւ 171-ի վրա կանգնեց միջև առեսօր 171-172 կոմենտ արեց եւ խնդրեց նրանց, ովքեր կդիտեն, ովքեր կտեսնեն իր կոմենտը, թող արձագանքեն իրան, արդյոք իրենք տեսնում են թե ոչ, ինքը ուզեց պարզել, կարող է իր մոտը այդպես միայն։ Եվ այդպես սիրելիներ, այդ իմ տանջանք չարչարանքը միանգամից այդպես փակվեց։ Չգիտեմ ինչներ պատճառը, դա առաջինը չէր, որ ես խանութներ եմ նկարում, խանութներ եմ ներկայացնում դրսից եւ ներսից, շատ-շատ խանութներ եմ նկարել ձեզ համար, դա առաջինը չէր եւ վերջինը չէր էլ եմ նկարելու, բայց ինչի համար չգիտեմ, այդպես եղավ։ Եւ 2 օր առաջ, երբ որ ես եկա մեր սեփական տանը, նորից նկարահանում կատարեցի, որ մենք խորոված էինք անում, եւ նկատեցի, որ մեկ օր անցավ, նկատեցի, որ այդ վիդեոյի հետ էլ է ինչ որ բան կատարվում, ի՞նչն է պատճառը, որ ես տեղեկացա, որովհետեւ ես ուշադրություն դարձրեցի, կոմենտները չի ավելանում, որտեղ արդեն ես էքսպերիանս ունեի հաջորդ վիդեոից, 99-99 ցենտանոց խանութից, որ ստապ եղան կոմենտները, աճը։ Վերջը այդպես, սիրելիներ, չգիտեմ թե ինչ հա կատարվում YouTube-ում, շատ շատերից բողոքներ եմ լսում, շատ տարբեր ու տարբեր հարցերով, չգիտեմ, դժգոհությունները շատ են, թե ինչ հա կատարվում, թե ինչն է պատճառը, ինչի համար չի թողում, մարդիկ տանջվում, չարչարվում են, վիդեոներ են նկարում, ես իմ մասին ընդհանրապես չեմ մտածում, ես կատարում եմ ուղղակի, չգիտեմ, սիրողական, ինչը որ ինձ դուր է գալիս, ինչը որ, չգիտեմ, հաճելի է ինձ համար այդ պահին, ես նկարում եմ եւ ուզում եմ, որ կիսվել իմ սիրելիների հետ, իմ սիրելի բաժանորդների հետ, հասկանում եք, բայց մարդիկ կան, ջանք են դնում գիշեր ու ցերեկ, շատ դժվար աշխատանք կա, միայն նկարահանելով դու չես պրծնում, վիդեոներ տեղադրելու, այնտեղ վիդեոներն ես կտրում, այնտեղ չգիտեմ տեղադրում ես, ավելացնում ես, պակասացնում ես, շատ-շատ ժամանակ ես դնում վիդեոները տեղադրելու համար, ես այդ մարդկանց համար եմ շատ անհանգստանում, ինչի չես թողում, որ առաջ գնան այդ մարդիկ, ինչի, կան իմ ընկերներից, ես որ նայում եմ, իրանք շատ ցածր թվերի վրա են դեռ, իրանք 400-ը, 300-ը, չգիտեմ, 200, երբ որ ասում են 100-ի հազիվ զորով, շարով, բաժանորդի, մի ուրախանում են այդ խեղճերը, մի չգիտեմ ինչ, ոգևորվածություն է առաջանում իրենց մոտ, ես հաստատ համոզված եմ, որ իրենց շատ դիտորդներ կան, ինչի համար չի ավելանում իրենց բաժանորդների թիվը, ինչի համար, հենց այդ իսկ պատճառով, որ չի թողում YouTube-ը, որ աճի մարդկանց ալիքները, չի թողում, չգիտեմ, ես շատ ջղայնացած եմ, ես շատ ցավում եմ, որ իմ խանութի մենք դեռ կարող ենք էլ խորոված անել, երեկել էինք արել, բայց ես չնկարահանեցի, դա չի էականը, ես ափսոսում եմ միայն նրա համար, որ ես այդքան տանջվեցի, մի այնքան էի ինձ վատ զգում, այնքան էի մանկել այդ խանութով, չգիտեմ, տանջվել, չարչարվելես, եվ մարդկանց հետաքրքիր է, թող նայեն, Ամերիկայում կա խանութ, որտեղ վաճառվում են 99 ցենտ ապրանքները, այդպիսի խանութ ես ներկայացրել եմ նույնպես, որը կոչվում էր Dollar Tree, էլի 1 դոլարանոց խանութ է, դա էլ 99 ցենտ խանութ է, 99 ցենտ անոթ, ինչի համար, եվ այսպես սիրելիներ, լավ, չգիտեմ ինչքան խոսենք, հակը խոսենք YouTube-ի մասին, շատ-շատերից եմ լսում, դժգոհություններ նորից եմ կրկնում, որ շատ-շատ է,
շատ տհաճ երևույթներ են տեղի ունենում։ Ես հիմա հասնելու եմ խանութ, ճիշտ ասած, ընկախոսքով ճանապարհս վերցրեցի մի այլ խանութ, այսինքն Costco, տեսնենք այստեղից երևի մի երկու վաղը ես գնում եմ, այնտեղ էլ կարող է Costco մտնել, այնտեղից առևտուր անեի Սանտա Բարբարայից, բայց քանի որ եկել եմ այստեղ, տեսնեմ երկու բան կգնեմ այստան համար, հետ չեմ դառնա, նոր հետո կգնամ, դեղս կվերցնեմ, սիրելիներ։ Այդտեղ ցույց տամ Costco-ի բենզակալոնկենի, այսպես ասեմ, սա վերաբերվում է միայն Costco-ի քարտ ունեցողներին, ինչպես գիտենք, Costco մտնելու համար պետք է ունենանք Costco-ի քարտ, պետք է membership ունենանք, որպեսզի կարողանանք ներս մտնել։ Հիմա տեսնենք այստեղ, նոր դուրս եկավ այստեղից, այստեղ կմտնենք, parking կանենք։ Այսպես սիրելիներ, դեկը հանդիպենք Costco խանութի ներսում։ Ահա սիրելիներ, մեր սիրելի Costco-ն, սա իմ Costco-ի քարտն է, ինչպես տեսնում եք, հիմա պետք է ցույց տանք, նոր մտնենք ներս, մի հատ հեսա քարտը վերցնենք, ու այսինչ ամուր կպած են իրար, ուսեք ինչքան քարտերը, սրանք կոչվում են քարտեր, քարտեր, գնացինք, ճիշտ ասած կուզեմ այստեղ կա սմոկ արած կտրատած սալմն, շատ համեղ են, տարբեր տեսակի սալմններ են, այսինքն տարբեր տեսակի, ասած տարբեր տեսակի կտրատված և համեմված, և այդպես պաչկայի մեջ շարված է իրար վրա, գնանք տեսնենք, եթե կա, վերցնենք սալմնը, կրիմ չիզով շատ համեղ է լինում, հացի վրա, որ հացը թոստ ես անում, կրիմ չիզը կսում ես, և սալմնի հետ շատ համեղ բուտերբրոտ է ստացվում, thank you, you too, մացանոտ մարդաց, մացանք անում եմ կեզ բարի օր, շատ բարեհամբույր, շատ ժպիտով մարդիկ այդպես ողջունում են, բարի մաղթանքներ են մաղթում մեկը մյուսին, հաճելի, գնանք տեսնենք ոտ տեղա բավոտ, ոտ կարող եմ ես գտնել, գնանք այնտեղ, ովմեն ինչ ունենք տունը, ոչ մի բանի կարիք չունենք, գնումներ կատարել ենք, ինչպես գիտենք շաբաթ, կիրակիր, երեք կիրակիր, այսօր երկու շաբաթ է, գնումները կատարել ենք արդեն շաբաթ կիրակի, ամբողջ շաբաթվա համար շատ-շատ գնումներ ենք կատարել, այստեղ տալիս էին, ահա, հատդոգները, անցած անգամ վերցնում փորձում էի, բայց այս անգամ մի տեսակ չեմ ուզում, այստեղ պանիրներն են, ինչպես գիտենք, տեսնենք, տեսեք, ես այդ Սանտա Բարբարայում էի, այնտեղ Costco-ից գնեցի blue cheese-ը, որ ասեցի հորած պանիրի նման է, այստեղ չկա,
Այստեղ չկա, շատ վաղ ուսվանից այդ բաները չկա, ես ման էի գալիս չկա, լավ այնտեղից առել էի, այստեղ կան այսպես, այսպես ամամներով սրանք ֆետա չիզերն են, ահա, ֆետա չիզերն են, չկա դրանցից, որ լիներ ես հիմա կվերցնեի մի հատ, բայց չկա, սրանք, այծի պանիրներն են, գոտ չիզ, Oh my goodness, excuse me guys. I'm going to go to the hospital. I'm going to go to the coronavirus. I'm going to go to the hospital. I'm going Չկա այդ սալմոններից, ոնց որ ունենք այստեղ։ Պայուսակս էլ հանեմ ուսիցս, դնեմ այստեղ։ Իչքիներս դնեմ գրպանը։ Այստեղ պետք է լիներ այդ սալմոնները, բայց սրանցից է չկա հեսա։ Հա տեսնենք, եթե աշխատող լինի կհարցնենք։ Ես մի անգամ տեսելի այս անկյունում էր դրված։ Այստեղ կան այս հատլինկերը, շատ համեղ են այս հատլինկերը, մենք միշտ գնում ենք, եվ որ խորոված ենք անում, եվ խորովածի հետ գնում ենք կրակի վրա, կա կծու, կա քիչ կծու, կա առանց կծու, շատ համեղ են, ահան տարբեր տեսակի մսերը պատրաստի, որ գնես, եւ միանգամից դնես կրակի վրա կամ դնես ինչ ա կոչվում ավնը, ավն դուխովկա այստեղ տարբեր տեսակի դիպերն են այսպես ասած չգիտեմ ինչա պատրաստված սպանախներով ես անցած անգամ առել էի գնել էի ավակադոյով պատրաստված քյուքամոլ ունի քյու ինչ է էսի սենց գուակամոլը այս բանից է պատրաստված ավակադոյից տարբեր այս սենց չիպսերի հետ շատ համեղ են լինում վիչինաները տեսեք ինչպիսի վիչինաներ կան հենց պատրաստի այսպիսի մեծ վիչինաներ են ահա տեսեք, արժի $9 ընդհանրապես շատ էժան են, խոզի վիչինաներն են բնից պատրաստված, sorry, դերեմ այստեղ քարտս անցնում են, այսի արդեն պատրաստ է, կարող եք կտրել և ուտել, եթե ուզենանք, կարող ենք ավելացնել նորից սխտոր, չգիտեմ, ինքը չնայած շատ համեղ է, բայց կարող ենք ինչ-որ ավելացնել համեմունքներ, նորից դնենք ավնի մեջ, ասինքն դուխովկան, և նորից մի քիչ տաքացնել, պատրաստել, և մեր ձևով, ինչպես կուզենք, բայց ինքը արդեն պատրաստ է, ու էժան, ինչ ա որ էսի գինը, սրա գինը չկա, Ահա, այս մեծ կտորը նայք, $11, 40 սենտ, տարբեր գների են, սա $9 է, կա փոքր մեծ, որ կտորը որ ուզենք, $10, մի խոսքով, սրանք այսպիսի եղշիկներն են, սալմոն, ինչը, սալյամի, մենք ենքան չենք ուտում, այսպիսի բաներ չենք գնում, անուներն էլ ենք մոռանում, սալյամիներն են, մենք գնում ենք սալյամի ռուսական խանութից, այսպիսի երշիկներ կան, որոնք օգտագործվում են պիցաների մեջ անգամ, տեսակ, սա էլ հավի կրծքամիսն է պատրաստի այսպես պատրաստված արժե $13, 3.89
կողմ էր սալմը նայենք, ծմերուկները, այստեղ աղցանի տեսակներն են, այստեղ նայենք մի հատ, հես է, լավա եկա այս կողմ, ահա տեսեք սիրելիներ, մի ռոպե քարտս բերեմ, ահա սիրելիներ, տեսեք, այստեղ կա այս տեսակը և այս տեսակը, երեք տեսակի է սրա մեջ, այստեղ կա, սա էլ այսպիսի է, ես սրանից չեմ ուզում, սրանք շատ մի տեսակ էպված են, ահա, երկու պաչկա է գալիս սա, արժե 20 դոլար, սա, այս մի հատը մի հատի կան թամեն է, այսքան նա մեջը, արժե 10 դոլար, նա արժե 20 դոլար, սա տեսնենք, սա էլ ա 20 դոլար, մենք սրանից կվերցնենք, ես սրանից կվերցնեմ, smoked salmon, raised without antibiotic, առանց անտիբիոտիկների աճեցված ձկներ են, սալմներ են, սրանից կվերցնենք մի հատ 20 դոլար անոց, սա կայ պատահեցինք խանութում, այրն են խոսում, այստեղ շրիմպներն են, տեսնենք, հա 29 դոլար, 30 դոլար ես սրանք, սրանք 24 դոլար, սա էլ արդեն 49-50 դոլար, վաո, սկալոպս, ծովամթեր կարելի, տեսնենք այս կողմը ինչ կարող հետաքրքիր բան լինի, սովորական բաներ են, որով ես չեմ գնելու, այստեղ լինում է խաղի տերևով պատրաստված տոլմա, սարը, սուտի տոլմա, բայց շատ շատ համեղա, բայց էլի ես վերջերս չեմ տեսնում, չկա, ամեն անգամ չի լինում, սրանք ռևիոլա տեսակի բոլորը մարդիկա շատ են սիրում այսպիսի հատ-հատված տարբեր բանջարեղեններով, կարտոֆիլով, չգիտեմ տարբեր տարբեր, ահա սալմաններ այստեղ, $35, $32, $38, $33, լիքը, հեսա սեզոնն է, տղաս գնալու է սալմնի, ես ասել եմ, որ ես է գամ, ժամանակ չեղավ, ժատ զբաղված էի տունը ստանալու, գնալով, գալով, ոչ մի անգամ չկարողացա գնայի ձկի իրենց էտ, ասել եմ, որ ես անգամ հարմարացնեմ, մեկ անգամ գնանք ձկի, կարող է ձուկ բռնեն, որից իկրա պատրաստենք, շատ ենք պատրաստել, այդ պրոցեսը ցույց կտամ, եթե հաջողվի, չգիտեմ, երեխեք ջան, խոսք չեմ տալիս, բայց կտեսնենք, այստեղ սառնարանն է, որտեղ բանջարեղեններն են, ահա, ամբողջը բանջարեղեններ են, սուգերը, մալինաները շատ մանր են, երեկ գնումներ ենք կատարի, այսպիսի տեսեք բլուբերիների մեծությունը,
ինչ առողջ սրանցից վերցրել էինք, արել էինք, այսօր էլ չեմ գնելու։ Իս մի հատը կվերցնեմ, ոչինչ, մի հատ թող լինի նորից։ Ահա, ասեք ինչ անտիր է մեծությունը։ Գնանք մի հատ ասպարագուս վերցնենք։ Ծնեբեկ երևի հայերեն։ Սա կվերցնենք, տանենք ձվով, տնական ձու ենք երեք առել, գնանք ձվով պատրաստենք։ Այստեղ էլ արտիչոկներն են, մենք չենք ուտում, թե չէ կգնեի, չգիտեմ, արտիչոկը, ամերիկացիների սիրած արտիչոկնա։ Չա, այստեղ հետաքրքիր, հա, այսի թուզա այսպես, բայց լավնա թուզը, նո։ Հիմա կվերցնենք բեգլս, շատ համեղ են բեգլսները, մենք անելու ենք, թոստ ենք անելու, որպիսի կրեմ չիզով և սալմնով ուտենք, աժը $6, ահա, սա էլ մեր առևտուրը գնացինք, նացին կասայի մոտ արդեն, ինձ թվում է այստեղից ոչինչ չունենք էլ գնելու։ Ինչքոր շորերի տեսականիներ կա, ահա ինչպես տեսնում ենք, այնքան վատ չեն, բարձր չեն գներ այսպես ասած, և որակներն էլ վատը չեն։ Տաբատները աղջիկների, սվիտրները ձմրվա արդեն ստացել են, տարբեր գույների, ահա, և արժեն $12.99։ Այսպես բոլորը հագուստեղ են են, ծալված, դրված, դասավորված, ահա, նասկիները, խալատները, դեյրաները, խալատները, ընձկեսները։ Գնանք այն կող։ Ուզայի մի հատ ըվերցնեի ֆիստաշո, մաքրված եթե լինի, ոտև տանը ունեմ, այս ընձկեղևի մեջ ունեմ, չեմ ուզում, աննայինք տեսնենք մաքրվածը, եթե կա, հա, սսայ մաքրված նախը, ձեզ սույցտան, արժե $14, մաքրված վիճակում, բայց ինչքան աղա վրան արված, լավը չի որակը, մանրացված մի տեսակ և աղը շատ, լավ, ես մեր մոտից կնա եմ երևի բանից, Սանտա բարբարայից, հես աղացն է, չէ, շատ մանրա ու շատ բովածությունն էլ աշատ մի տեսակ չգիտեմ, աղի նուշերը, աղով պատրաստված, առանց աղի,
ընկույզը, սա կարմիր ընկույզն է, շատ քաղցր ընկույզ է ասեմ, որ իմանաք, եթե մարդիկ չգիտեն այս ընկույզի մասին, ահա ուզում եմ ցույց տալ, արժե $11, շատ համեղ ընկույզներ են այս կարմիր ընկույզները, ինձ կարելի է մի հատ վերցնել, լավ էսի վերցնենք, եթե նա չվերցրեցինք, սա կվերցնենք, կարմիր ընկույզ, սպիտակ ընկույզն է, մենք այդ պարկով պետք է գնենք, շուտով բերելու են, արդեն սեզոնն է, հավաքում են նուշերը թարմը, հավաքում են ընկույզները, մի ամեն տարի գնում ենք պարկով և կոտրում ենք մեջի պատը, այդ ընկույզի մեջը կա պատ, չէ, ցենց նուրբ ծալվող, ինչ է ասվում, չգիտեմ, դա դրանից պատրաստում ենք կոնյակներ, խմիչքներ և ընկույզնել օգտագործում ենք, զատով գիտենք, թե ինչքան ընկույզի մեջ, ընկույզը յոդ է պարունակում, շատ օգտակար է առողջության համար, սա նույնպես ֆիստաշոներն են, ես րանից ունեմ տանը, այդ իսկ պատճառով չեմ գնում հիմա, ինձ պետք էր մաքրածը չկա, գնացինք. Որտեղ չրի տեսակներն են, հետաքրքիր բան չկա, տանը ունեմ մանգոյի չիր, բլուբերի ունեմ, այս կրենբերի ունեմ, ծիրանի չիր ունեմ, խուրմա ունենք, ամեն ինչ ունենք, գնացինք, գնանք, այստեղ են տալիս փորձելու համար ինչ-որ բաներ. Սիրելիներ, ես արդեն գտնվում եմ ավտոմեքենայի մեջ, տեսակ, թե քանի կտոր ապրանք գնեցի և ահա ինչքան վճարեցի այդ ապրանքների համար, $50 և 5 cents.